Անցած կես տարում լեզվի տեսչությունը լեզվի մասին օրենքի խախտումներ է հայտնաբերել 60 տնտեսվարողի մոտ։ Դատարանի որոշումներով տնտեսվարողներից գանձվել է ընդհանուր առմամբ 3 միլիոն դրամի տուգանք։ Ընդհանրապես խախտումը հայտնաբերվելուց հետո գործն ուղարկվում է դատարան։ Դատական գործընթացը բավականին ժամանակատար է, երկարատև է, և ասել, թե ինչքան ժամանակահատվածում պատասխանատվության չափը կորոշվի, համենայնդեպս մենք չենք կարող, բայց տևում են մի քանի ամիս։ Խախտման բոլոր 60 դեպքերը հայտնաբերվել են մայրաքաղաքում, և Սերգո Երիցյանն ինքն էլ նկատում է, որ հսկա Երևանում 60 ակնհայտորեն քիչ է, խախտումներն անհամեմատ ավելին են։ Այս վարույթները մեր գործունեությունը բերում են շղթայական, այսպես, ռեակցիա, որի արդյունքը լինում է, որ անկախ նրանից մենք գնում ենք ստուգման, չենք գնում, տնտեսվարող սուբյեկտները հոգ են տանում և փոխում են իրենց ցուցանակները, իհարկե դա ոչ բոլորին է վերաբերում, իսկ նորերը, ովքեր ուրեմն նոր են սկսում իրենց գործունեությունը, նրանք արդեն փորձում են օրենքի տարին համապատասխան այդ ամենը կատարել։ Տեսչության պետն արձանագրում է օրենսդրական անիրազեկության խնդիրը։ Օրենքը կա, բայց տնտեսվարողն այն չգիտի և ցուցանակն էլ ձևավորում է ինչպես ուզում է։ Բացի դրանից, տեսչության ամբողջական ու լիարժեք գործունեության համար օրենսդրական բացեր կան։ Այս պահին ունենք 3 օրենսդրական նախաձեռնություն, այդ օրենսդրական նախաձեռնությունները առնչվում են մեր գործունեությանը, և որոշակի հստակեցումներ են անկասկած պահանջելու։ Եթերի լեզվի վիճակի համար սեփական պատասխանատվության մասին հարցինի պատասխան Սերգո Երիցյանն արձանագրում է օրենսդրական բացերը, որոնց պատճառով տեսչությունը լծակներ չունի և փաստորեն անզոր է։ Նույնը վերաբերում է մամուլի լեզվին։ Տեսչությունը ժամանակ առ ժամանակ, ինչպես իրենք են ասում, հորդորակներ է ուղարկում լրատվամիջոցներին, մատնացույց անելով սխալները։ Ով հաշվի է առնում, ուղղում է, ով էլ չէ, իր խղճի գործն է։ Վերահսկող, ստուգող մարմինը իհարկե կարող է և պարտավոր է իր հրապարակային վերաբերմունքը արտահայտել, բայց մեր գործնոյության հիմնական առանցքը օրենսդրական պատասխանատվություն առաջացնելն է։ Եվ այդ քանի չունենք մենք օրենսդրական այդ հիմքը, որ այդ պատասխանատվությունը առաջացնենք, մենք չենք կարող գործողություններ ծավալ։ Իսկ ինչու տեսչությունը, օրինակ, ժամանակ առ ժամանակ ասուլիսներին չի անդրադառնում առավել ընդհանուր ու տարածված սխալներին ու հրապարակապ խոսում այդ մասին, և լրագրողների հետ հանդիպումներին պարբերաբար տեղեկացնում է միայն լեզվի օրենքի խախտումներով ցուցանակների մասին։ Սերգո Երիցյանն ասաց, որ այդ խնդիրներին իրենք անդրադարձել են լեզվաշխարհ հանդեսում, որի տպագրությունը դադարեցվել է միջոցների բացակայության պատճառով։ Նշենք, որ խնդիրը բարձրաձայնելու համար 1000 օրինակ տպականակ ունեցող ամսագիրը լավագույն ձևը չէ։ Խաչանուշ Գրիգորյան, Վահե Սաֆարյան, Լրաբեր։